հաղորդման հովանավորն է Austrian Airlines-ը։ Ավստրիական ավիաուղիներ, մեր թռիչքը ձեզ ժպիտ է պարգևում։ Central Park-ում ենք։ Առաջինը, որ ինձ այստեղ զարմացրեց, դա այն էր, որ յուրաքանչյուրն ստատեղ ունի իր անունը, այսինքն դու կարող ես նվիրել, օրինակ, սա Madison-ին է, I love the times I shared with you and your mom forever your dad, Steve. Այսինքն մարդիկ կարող են իրենց մտերիմներին նվիրել, մտերիմների պատվին նստարաններ այստեղ տեղածվել։ Այս ընդհանրապես այստեղ համարը ձեզ հայտնի կլինի մի շարք ֆիլմերից, որտեղ հերոսները ամենառավոտ վազում են Central Park-ում կամ զբոսնում են կամ ուղղակի նստում են, դրա համար տպավորությունը այս երկնաքերերի մեջ զբոսնելու Central Park-ում իրոք ֆիլմային, ընդհանրապես Նյու Յորքում ամեն ինչ կապված է ֆիլմերի հետ, դու նույնիսկ հյուրանոցում քնելուց մեզ այնպիսի տպավորություն է, որ King Kong-ը շուտով կանցնի պատուհանի մոտից, դրա համար տպավորությունը ընդհանուր ուղղակի կինոյի է նման, ու դու կարծես դու ինքդ լինես անընդհատ ֆիլմի մեջ։ Համենայնիվս Նյու Յորքից հետո ուզում ես անընդհատ գնալ և դիտել բոլոր ֆիլմերը, որոնք կապված են այս քաղաքի հետ և քաղաքի շինությունների հետ։ Հիմա մենք կգնանք Սահադաշ։ Central Park-ը սկսել է գործել 1857 թվականին և մեկ տարվա ընթացքում ընդունում է 25 միլիոն զբոսաշրջիկների։ Central Park-ի երկարությունն է 4 կիլոմետր, լայնությունը 800 մետր։ Եթե ես կարդացած չլինեի, ապա չէ էլ գուշակի, որ ոչ այգին, ոչ թե բնական է, այլ արհեստականորեն ստեղծված։ Եթե դուք չեք էլ լսել աշխարհահռչակ Macy's խանութ սրահի մասին, ապա դուք այն կճանաչեք իհարկե Mariah Carey և Justin Bieber-ի վերջին տեսահոլովակից։ Macy's-ը աշխարհի ամենամեծ սրահն է, որտեղ 9 հարկերում ներկայացված է բրենդային հագուստ, ոչ այնքան էժանգներով, սակայն սեյլերի ընթացքում, եթե այցելեք Macy's, կարող եք գնել, ասենք, Gucci պայուսակ $15. Աշխատարհաչակ Macy's սրահում են, Նյու Յորքի ամենամեծ, եւ ոչ միայն Նյու Յորքի, ամենամեծ հարթակ սրահում, որը հիմնադրվել է 1858 թվականից, եւ այս մակարդում նրա հոնորարները միայն ինտերնետից մեկ տարվա ընթացքում նա աշխատում է $1 միլիարդ, իսկ ուղղակի վաճառքից, տեղի վաճառքից $24 միլիարդ. Ես կարծում եմ, մենք դեռ առաջին հատվում ենք, հիմա մենք կշարժենք ողջ սրահում և կտեսնենք, թե ինչն է պատճառը, որ Macy's-ը համարվում է Նյու Յորքի ամենահայտնի ժամանցի վայրերից մեկը, քանի որ շոփինգը շատերի համար ժամանց է, և ինչու են այստեղ մարդիկ ծախսում այնքան շատ ժամանցում է։ Macy's-ն առաջին ամերիկյան սրահն է, որտեղ հայտնվել են շարժա սանդուղքները, հենց այս սրահում են սկսել դասակարգել հագուստ նստ չափսերի, և հենց Macy's-ն է հանդիսացել հանրահայտ Thanksgiving Day-ի առաջին նշողը։ Macy's-ն ունի 800 սրահներ ողջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այն հիմնադրվել է 1858 թվականին, իսկ տարեկան շրջանառությունը այս սրահի կազմում է $25 միլիարդ։ Այժմ առաջարկում եմ հետևել այս տարվա Macy's-ի Thanksgiving Day շքերթին, որին և մենք ներկա գտնվեցինք։
դասում, դու կարող ես նստել թե փոքրի իհարկե, եւ սիրած հեքիաթային հերոսների հետ հենց խանութիներացում պատտվել։ Մանկական սրահներից մեկն ենք, որը շատ գունեղ է ու տակտիկի դիզայնով, տեսեք Սուպերմենի մեքենան։ Հեսա կջղայնանա Ջուրասիկ պարկի հերոսը, այդքավոր սցենարի գորա, տենանքի գորա, թե մի քանի րոպեն մեկ է գորում, եկե գնանք ջղայնացնենք, որ գորա։ Դժվար բանն է Նյու Յորքում բռնելը, անել հետ տաքսի բռնելը, ենել է ժամին։ Տաքսի! Ուցուն տարի առաջ Նյու Յորքի կենտրոնում բացվում է աշխարհի ամենահզոր կառույցներից մեկը՝ Empire State Building-ը։ Մինչ 1972 թվականը Empire State Building-ը համարվել է աշխարհի ամենաբարձր շինությունը։ Մենք Նյու Յորքի այցեքարտերից մեկի մոտ ենք, Empire State Building-ի մոտ։ Ես քիչ կարծում եմ իմ գաղտնա, բայց տեսեք ինչ հրաբիզ հեռախոսի պատճան գնել, ինչ արած։ Այս տիտղոսը նա կրկին ստանձնել է 2001 թվականին առևտրի կենտրոնի երկնաքերերի փլուզումից հետո, իսկ այսօր իր բարձրությամբ Empire State Building-ը համարվում է աշխարհում երրորդը։ Շինության բարձրությունն է 443 մետր, այն կազմված է 102 հարկերից և մինչ օրս ընդունել է 110 միլիոն զբոսաշրջիկների։ Empire State Building-ի ներսում ենք, հետ ենք կանգնել, որ բարձրանանք ամենավերևի մասը, գնանք խմբին, միանենք ոչում օրենք։ Empire State of Building-ի տոմսը $22 է միջի տարկի մարդկանց համար, միջով 61 տարեկան մարդկանց համար, և ահա այս տիկետով մենք հիմա կբարձրանանք ամենաբարձր հարկը, և այդ հետ կտեսնենք ողջ գիշերային Նյու Յորքը։ Empire State Building-ի տանիքին ենք, և այսա իսկական Նյու Յորքն է, որը մենք տեսանք, չենք կարող բնութագրել տպավորությունները։
Արդեն ինչ ենք աշխարհի ամենահայտնի երկրաքերերից մեկի տանիքից եւ հիմա գտնում ենք արդեն Empire Story նվերները գնելու համար երևանցիներին, մեր ընկերներին, ասենք տեսնենք ինչ նվերներ կան այստեղ։ Ամենատպավորիչ մասն է մեր ճանապարհորդության առաջին օրվա, բայց չմոռանանք, որ մենք ունենք դեռ շատ-շատ օրեր, այնպես որ սա դեռ սկիզբն է, սուվենիրս շատ լավ ժամանակ է գնալու սուվենիրս։ Հաղորդման հովանավորն է Austrian Airlines-ը։ Մեր թռիչքը ձեզ ժպիտ է պարգևում։